Miyoki Uehuru'nun hesabı. Miyoki işlemi ayıttı. Alko gele parta dir, petka kapsanek ster, Uehuru'nun asamel ildi. Հիմա այդ արտահանիչ նյութի բացակայությունը անհարմարավետություն առաջացնելու է ձեզ համար, ուղևորների համար, նաև տուգանքա նախատեսում։ Դիմակը լրիվ ամբողջական քիթը, պետք է լրիվ ծածկի։ Առանց դիմակի ուղևորության փոխադրումի իրականացնեք պարտադիր արկո գելի առկայությունը դստատեղից ավել ուղևոր չվերցնել։ Ուղևորը փոխադրումն իրականացնել կարող է ավտանիշ դիտերը արգելի քաղաքացի։ Եղավ, շնորհակալ եմ։ Առաջացի, աչքի։ Սիրելի հայրենակիցներ, գրեք դիմակներ և դրանով կփրկեք հարյուրավոր կյանքեր։